Թբիլիսիում հանդիպել են Հայաստանի եւ Վրաստանի պաշտպանության նախարարները։ Ադրբեջանի նախագահը Լատվիայի իր գործընկերոջ հետ հանդիպմանն անդրադարձել է խաղաղության գործընթացին։ Ադրբեջանի եւ Հայաստանի քաղհասարակության ներկայացուցիչների փոխայցելությունները նպաստում են հարաբերությունների կարգավորմանը։ Ալիև։ Հուսով ենք Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ կշարունակվեն դրական քայլերը։ Բերսե։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարն Անկարա այցի ընթացքում հայտարարել է, որ Հյուսիսատլանտյան դաշինքը միշտ կպաշտպանի Թուրքիային։ Իրանի կառավարությունում լուրջ պառակտում է։ Թրամփ։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը Միացյալ Նահանգներին եւ Իրանին կառուցողական բանակցությունների կոչ է արել։ Իրանի զինված ուժերը հարձակման դեպքում անմիջապես կհարվածի նախապես որոշված թիրախներին։ Զոլֆաղարի։ Ուկրաինան եւ Ռուսաստանը փոխադարձ հարվածներ են հասցրել, կան զոհեր եւ վիրավորներ։